Ողջույն սիրելի հետևորդներ, Պանուլի տեսականի եմ գնել, ուզում եմ կիսվեմ իմ փորձով, ուրեմն գնել եմ Սուլուգունի իգիթի, գնել ենք Արթիկից Սուլուգունի, առաջի անգամ ենք գնել, շատ դժգոհ եմ, որովհետև գալիս էր կոպիտ ասած, չգիտեմ ես նկարագրեմ, գոմի, հոտ և համ, շատ զզվելի անտանելի համ ա գալիս, և ոչ մեկին խոր չեմ տա գնի, Սուլուգունի, նորմալ Սուլուգունի, ես այսքան ժամանակ կերել եմ ենակ Սոճիում, իսկապես շատ համով էր, չուներ ոչ մի տխաճ կողմնակի հոտ, համ, հենց իսկական Սուլուգունի էր, գնեցի նաև Իգիթից փորձելու համար, Իգիթը նույնպես դժգոհ եմ, Իգիթից նույնպես դժգոհ եմ, եթե սրանից դժգոհ եմ 100+%, նրանից դժգոհ եմ տենց 50%, այսինքն եթե ընդհանրապես անհնար էր ուտել, նրանից էլ իր հոտ գալիս, նայել էր տհաճ, բայց ոչ ես ձեզ չեմ, ուրեմն Արթիկի այս Իգիթը գնել եմ Երևան Սիթիից, իմիջիայլոց տուն բերեցին այսի, որ արդեն իսկ վրան գրված էր 3 օրը ժամկետի մեջ, բայց արդեն իսկ 4 օրն էր, այնտեղ ուշադիր չեմ եղել, այս վերջերս շատ հաճախ հանդիպում, որ Սիթիից գնում ենք ու ժամկետի խնդիր ունենում, պիտի այսօր շատ զգույշ լինեմ. Իսկ այս Արթիկինը, որ ձեռք էինք բերել, առաջի անգամ ենք ձեռք բերել, ինձ անծանոթ ֆիրմայ է, Արթիկի այս ապրանքանիշը, բայց ժողովուրդ ջան, այդ կաթը, որ վերցնում եք, գործարան եք, անհատ ձեռնարկատեր եք, խանութներին եք տալիս, մարդիկ պիտի գնեն, սպառողներին պիտի գոհացնեք, այդ կաթը, որ գնում եք, այնպիսի մարդկանցից գնեք, որ կովին նորմալ մաքրեն, լվանան և կաթը նորմալ կթեն ու այդ կաթից այդպես տհաճ հոտ չգա, նա շատ պինդ պանիր էր, Իգիթինը փափուկ պանիր էր, բայց էլի տենց շատ նման չէր Սուլուգունի, ես ես ասեմ, պիցայի վրա փորձեցի, էլի տենց շատ լավ չստացվեց, իրա ոնց որ կոնսիստենտ այդ պրոդուկտը ոնց որ հեչ Սուլուգունի չլիներ, փափուկ էր, համը ինձ էլի դուր չեկավ, էլի ուներ տհաճ համ, մի խոսքով ես ոչ կգնեմ Արթիկ, ոչ կգնեմ Իգիթի Սուլուգունի, Իգիթից կարակ ենք գնում մենակ և արդեն ծանոթ ֆիրմա էր, որոշեցի նաև Իգիթ վերցնեմ, Իգիթի կարակի հետ կապված ամեն անգամ տարբեր համի ա լինում, մի ընթացք փչացրել էին անգամ ոնցոր կարակի հետ կոպիտ ասած, չգիտեմ, ալյուր խառնած լինեին, որ այդ զանգվածը պնդվեր, հա, Արթիկի այս պանիրը պիցայի վրա լցրել էի, ոչ մեկ չկերավ, ամբողջ պիցան փչացավ, մտածում էին բանա, այդ առնիչը, պանիրը նորմալ խնդիր չի լինի, բայց քանի որ պիցայի վրա մի հատ անտանելի հոտ ընկավ, ամբողջ պիցան, ամբողջ պրոդուկտը հետը փչացրեցինք ու թափեցինք, ոնց գնել էինք, այս Իգիթը նույնպես տենց համով չէր, հաջող չէր, այսինքն պիցայի վրա էլ էր հոտը զգացվում, սառը վիճակում էլ տենց հաճելի չէր ուտելու համար, բայց մոտ 50%-ի չափով էր, այն մյուսը բաբշի անտանելի էր, չէ կարող ուտել, և այս սևանակ կաթը, էլի մենակ Երևան Սիթիից եմ գնել, շատ հաճախ հանդիպում ա, որ իրանց մոտ ժամկետը նորմալ գրված չի լինում կամ անցած ա լինում, շատ ուշադիր եղեք, նաև սպարապետում ա լինում ես պանիրներից, բայց անցած անգամ ես գնել էլի ուշադիր չէի, Երևան Սիթիից էի գնել, ասնեմ, որ էլի ժամկետի խնդիր ուներ, ոնց գնեցի, այդպես է թափեցի, երբ որ հնանում ա, գալիս ա մի տեսակ ուքսուսի հոտ, պլյուս դրան արդեն իսկ համով չի, հին պանիրը բնականաբար համով չի, բայց հետարքիր ա, որ ես տեղին պանիրներից գալիս ա ուքսուզի հոտ, և այդ սևանակաթ ինչի եմ գնում, տոստ հացեր պատրաստելուց, վիճինայի հետ որ անում ես, հազար անգամ Սուլուգունի արժե, շատ լավ սիրուն ձգվում ա, և
toast, toasteri համար շատ լավ պանիրները հոտ տհաճ չունի։ Այս մեկն է Լորինա, Լորիից էի վերցրե, նա էլ է շատ լավ տոստերի համար, պիցայի համար, հազարատ սուլուգնի արժը։ Երկուսն է, իսկ Երևան Սիթիից այս վերջերս ինչքան շատ պրոդուկտներ կար, որ գնում ենք խնդիր ալինում, հատկապես պանիրը, տեսեք, իգիթն է, որ գնել էի, ուշադիր չէի եղել, իմ մեղավորություններ, բայց լավ, ես մեղավոր եմ, որ ուշադիր չեմ եղել, բա խանութը, որ վաճառում աշխատակ, այդքան աշխատակիցներ ինչի համար են, որ հին պրոդուկտ են վաճառում։ 2023 թվականի գրածա, 2023 թվականի դեկտեմբերի տենց 15-ի, ասում եմ, ես անցած անգամ գնել եմ, տեսեք, հինա, ասում են, հին չի սա ժամկետի մեջ, ասում եմ, հիմա 2024 թվի փետրվարի 23-ն է, ոնց չի հին, լանայք վրայև ինչքան ամիսը անց է, անցած անգամ ասում եմ գնեցի, խնդիր ուներ, այս մեկը գտել եմ նոր, սրանք եւ կար հին պարտիա եւ թազա պարտիա, բայց այլ ոնց որ այդքան հստակ գրված չէ ժամկետը, անգամ տեղեր կար գրված էր, մաքրված, ջնջված, այսինքն երևի ժամկետը փոխել են, պիտի այդ հատվածում շատ ուրախ լինեք, Հայաստանում շատ են էլի մախինացիաներ անում, եւ ժամկետը ջնջում են նորից թարմացնում, այդ ժամկետի այդ հատվածներում եթե կսկաք տենց, մի վերցրեք, ճիշտ ասած ես տելեֆոնի վրայից ես զգացի, որ պանիրը տենց հին չի, ինչքան էլ որ մաքրված էր, դրա համար վերցրեցի, բայց Սիթիից կգնեք, թե ուրիշ մարկետներից կգնեք, պանիրը կաթնամթերքը շուտ հնացող պրոդուկտ է, շատ ուրախալի եղեք, սա Սևանա կաթնա, ուրեմն սա ի տարբերություն չանախի եւ մնացած սպիտակ պանիրների շատ շուտ է ավելի հնանում, քանի թե սպիտակ այդ սովորական պանիրները, այս դեղին պանիրները շատ ավելի շուտ է հնանում, հատկապես այս Սևանա կաթը, ընդամենը 4-ից 5 օր եթե սառնարանում մնաց, միանգամից փչանում է, դրա համար ես փոքր կտորներ եմ վերցնում եւ որքան պետք է այդքանը վերցնում եմ, նաեւ դնում եմ մարազիլկա, սառցախցիկ, իրան տոստերի համար եւ պիցաների համար շատ լավն է լինում, ոչ մի տհաճ համ չունի, բայց նորից եմ նշում, եթե 4 օր անցավ, ինքը էլ ուտելու համար ենթակա չի, արդեն տհաճ հոտ է գալիս, սովորաբար ես դնում եմ նաեւ մարազիլկա, սառցախցիկ, իսկ եթե թարմ է, ոչ մի տհաճ հոտ չունի եւ այդպես ուտելու համար նորմալ եւ տոստերի համար։ Լորի պանիրը ավելի էր մոտիկ սուլուգունին, այսինքն շատ ավելի լավ էր ձգվում, տհաճ հոտ չուներ, տհաճ համ չուներ, նորմալ պանիր էր։ Այսպիսի պանիրները ես սառը վիճակում չեմ սիրում ուտեմ, հիմնականում տոստերի համար եմ վերցնում եւ երևի թե ես չգիտեմ ինչ ֆիրմա կառաջարկեք, եթե ծանոթեք, ինչ ֆիրմայից կարելի է վերցնել սուլուգունի, ես ինքս սիրում եմ սուլուգունի, բայց սրանք էլ չեն տարբերվում սուլուգունի պանիրներից, շատ նման են սուլուգունիներին, այսինքն ինձ սուլուգունի պանիրի այդ էֆեկտն է պետք, որ լավ ձգվի տոստացերի վրա եւ պիցաների վրա, իրանք հենց այդ էֆեկտն ունեն, դրա համար այս պանիրների հետ կապված տենց մինուս մենակ, որ 4 օրվա ընթացքում պիտի իրան օգտագործեք, երբ որ բացեցիք, եթե չէ շատ արագ հոտու համը փոխում է, բայց եթե ես դնում եմ սառցախցիկ, խնդիր չի լինում, հետո կարող եմ նորից անել տոստերի համար օգտագործել, նախապես կտրատում եմ կամ քերիչի օգնությամբ անցկացնում եմ, իվետ պես տեղափոխում եմ սառցախցիկ եւ օգտագործում եմ, ամեն դեպքում փորձում եմ հնարավորինս քիչ փոքրիկ կտորներ վերցնել, որպեսզի չհնացնել, բայց դե 4 օրվա ընթացքում չեմ հասցնում այդքան օգտագործել, ոչ ես, ոչ տան անդամները, դրա համար տեղափոխում եմ թեկուզ եւ փոքր կտորա, բայց տեղափոխում եմ սառցախցիկ, որպեսզի չհնացնենք, թերևս էլ ավելացնելու բան չունեմ, այս վիդեոն նկարահանել էի, ուղղակի կողմնակի ձայնը շատ կար, դրա համար հիմա չեմ հիշում, երբ որտեղ եմ տեսախցիկը պահում, որպեսի եւ երբ է վերջանալու վիդեոն, որպեսի վերջացնենք, իսկ այդ սուլուգունի պանիրը ես Հայաստանում, Հայաստանից չեմ գնել երբեք, հիմնականում այդ լորի պանիրներն եմ գնել, այստեղ հայացույց եմ տալիս, որ լավաշով տոստ հացեր են պատրաստում, կամ լավաշով կամ սովորական հացով, լավաշի մեջ ընդհանրմենը դնում ենք խոզապուխտ, կարանք այնտեղ մայոնեզ, թթվասեր կամ մայոնեզ կետչուպ կսել, կամ ինչ սոուս ուզում եք կսել, խոզապուխտ եմ դնում եւ այս պանիրից եմ դնում, ու այդպես եթե տոստի այդ ապարատը չունեք,
կարող եք թավայի մեջ դնել շատ արագ ինքը հալչում է։ Հիմնականում սկզբից դնում եմ պանիրի կողմի վրա, որ կողմը պանիրն է դրված, և կրակն է շատ թույլ եմ անում, որպեսի միանգամից չչորացնենք լավաշը, պանիրը հասցնի մեջը հալվի։ Դա էդպես շատ լավ նախաճ